Բարև ձեզ, դուք դիտում եք «Ապրեք առողջ» հաղորդաշարը ամենակարևորի առողջության մասին։ Այսօր ևս կանդրադառնանք Արյանը, ավելի հստակ՝ Արյան Մակարդելիությանը։ Առաջին հայացքից սա պարզ մի բան է թվում, վնասեցինք օրինակ մատը, Արյուն եկավ, հետո դադարեց։ Բայց ինչպես է Արյունը դադարում հոսել, կամ ինչու երբեմն այն ուշ է դադարում կամ չի դադարում։ Արյան չդադարելու, չմակարդվելու ամենատարածված և հիմնական արտահայտություններից մեկը հեմոֆիլիա կոչվող հիվանդությունն է, որի մանրամասներն էլ այսօր կպարզենք արյունաբանական կենտրոնի մասնագետների հետ։ Արյան Մակարդելիությունը ապահովող տարրերը թրոմբոցիտներն են, արյան թիթեղները։ Դրանք կորիզազուրկ գոյացություններ են, 1 միկրոլիտր արյան մեջ մոտ 180,000-ից 400,000 հատ։ Երբ որևէ արյունատար անոթ է վնասվում, թրոմբոցիտները կուտակվում են վնասվածքի տեղում, կպչում միմյանց և անջատում են արյան անոթը սեղմող և մակարդող թրոմբ առաջացնող նյութ, որն էլ խոչընդոտում է արյունահոսությունը։ Բայց մակարդելիությունը մեծապես կախված է նաև արյան պլազմայում եղած որոշակի սպիտակուցներից, որոնց անվանում են մակարդելիության գործոններ։ Հենց դրանց անբավարարության հետևանքով էլ առաջ է գալիս հեմոֆիլիա հիվանդությունը։ Հեմոֆիլիաների յուրաքանչյուր տեսակի ժամանակ որևէ սպիտակուցի դեֆիցիտ է զարգանում, կամ անբավարարությունը չափավոր է լինում է խորը անբավարարություն։ Ըստ սպիտակուցների անբավարարության տարբերում են A, B, C հեմոֆիլիաները։ Հեմոֆիլիաները հիմնականում ժառանգական բնույթ են կրում։ Հիվանդության գենը փոխանցվում է մորից երեխաներին, բայց այն դրսևորվում է հիմնականում տղաների մոտ։ Աղջիկները հազվադեպ են հեմոֆիլիա ունենում։ Ինչու, ինչ է խոսում գենետիկան։ Հեմոֆիլիաների 70%-ը ժառանգական բնույթ է կրում, այսինքն այն փոխանցվում է սեռի հետ շղթայակցված, X քրոմոսոմին կցված է այդ մուտացիան։ Մայրերը իրենց X քրոմոսոմով փոխանցում են իրենց զավակներին։ Տղաների մոտ այդ հիվանդությունը դրսևորվում է, քանի որ տղան ունի 1 X քրոմոսոմ և 1 Y։ Կանանց մոտ այդ հիվանդությունը կարող է չդրսևորվել, լինեն պարզապես կրողներ։ Կան հեմոֆիլիաներ, որ ժառանգական բնույթ չեն կրում և կոչվում են իմուն հեմոֆիլիաներ։ Դրանք զարգանում են իմունային համակարգի խորքային խանգարումների դեպքում, օրինակ հղիների մոտ հակաֆոսֆոլիպիդային համախտանիշով պայմանավորված կամ գայլախտային հակամակարդիչով պայմանավորված։ Հղիությունն այս դեպքում իմունային համակարգն ընկճող գործոն է հանդիսանում։ Իմունային հեմոֆիլիաների ժամանակ սեփական օրգանիզմը հակամարմիններ է արտադրում, որոնք հարձակվում են մակարդելության որևէ սպիտակուցի վրա։ Եթե այդ հակամարմինները հարձակվում են մակարդման 8-րդ գործոնի վրա, ապա առաջանում է ձեռբերովի հեմոֆիլիա կամ իմուն հեմոֆիլիա։ Դա շատ հաճախ հանդիպում է հետծննդյան շրջանում այն կանանց մոտ, ովքեր որ ծանր կամ բարդացած հղիություններ են ունեցել ու մոտ հակաֆոսֆոլիպիդային համախտանիշ կա։ Այսինքն նրանք ունեն և տրոմբոզիկ ռիսկ, և կարող են մակերեսային վարիկոզ ունենալ և զուգահեռաբար արյունահոսել։ Հեմոֆիլիայի առանձին տեսակ են պրոթրոմբինային օղակի բացակայության դեպքում առաջ եկողները։ Դա լինում է վիտամին K-ի անբավարարության կամ դեֆիցիտի ժամանակ և կարող է լինել ժառանգական ու ոչ ժառանգական։ Մեր պրակտիկայում շատ հաճախ հանդիպում են մարդիկ, որոնք որ կյանքի ընթացքում գյուղատնտեսության մեջ աշխատելով գյուղատնտեսության մեջ առնչվել են տոքսիկ նյութերի հետ, մկնդեղով թունավորում է եղել կամ մեկ ուրիշ տոքսիններով թունավորում է եղել և նրանց մոտ վիտամին K-ի դեֆիցիտ է զարգացել, որի հետևանքով մշտապես արյունահոսում են։ Փաստորեն հեմոֆիլիան մենք մի անունով ենք ճանաչում, բայց այն հիվանդությունների մի խումբ է։ Իսկ ինչպես են արտահայտվում դրանք, երբ և ինչ դրվագներով կարելի է ճանաչել այս հիվանդությունը և հնարավոր են դեպքեր, երբ հեմոֆիլիան հստակ ախտանշաններ չունենա։ Ի վերջո, ինչպես են տեղի ունենում ախտորոշումը և բուժումը, ինչ է նշանակում կանխարգելիչ բուժում, լսեք մեր հաջորդ տեսանյութում։ Ծանր և միջին ծանրության ձևերը դրսևորվում են վաղ մանկական տարիքում, հոդային արյունազեղումներ են լինում, լորձաթաղանթային արյունազեղումներ են լինում, սանձիկից, շրթունքի, լեզվի սանձիկից, այսինքն դրանք շուտ են դրսևորվում, իսկ թեթև ձևերը դրսևորվում են հիմնականում տրավմաներից հետո, ատամնաբուժի դիմելուց, լորձաթաղանթային ատամնաբնից արյունազեղումներ կամ արյունահոսություններ են լինում։ Քանի որ սա ժառանգական հիվանդություն է, սովորաբար ընտանիքներն արդեն տեղյակ են լինում այդ մասին և ուշադիր տղա երեխաների նկատմամբ։ Նրանք երեխային արյունաբանի մոտ են բերում հետազոտվելու և իհարկե ցանկանում, որ հերքվի X քրոմոսոմի այդ մուտացիան, բայց լինում են նաև առաջնակի և ուշ դեպքեր հաճախակի և ձգձգվող արյունահոսություններից հետո։
Հիվանդը դիմում է առաջին անգամ մասնագետ բժշկին և բժիշկը հետազոտություններ է անում, իրականացնում է մակարդելության գործոների քանակի ստուգում արյան մեջ, ակտիվության ստուգում, դա արդեն բազմաթիվ մակարման ֆակտորներ կան, մակարման սպիտակուցներ կան, դա արդեն ըստ գանգատների ենթադրում ենք, որ մի գործոնը հետազոտենք, հետազոտություն ենք իրականացնում 24 ժամվա ընթացքում հետազոտության արդյունքների հիման վրա, համադրում ենք անամնեզի հետ այդ հետազոտության արդյունքները և օբյեկտիվ տվյալների հետ և ենթադրություն ենք անում, հաստատում ենք ախտորոշումը։ Ախտորոշման հաստատումից հետո սկսվում է բուժումը։ Մարդիկ ստանում են հենց այն գործոնը, որի բացակայությունից առաջ է եկել հիվանդությունը։ Դրանք երկու տեսակի են լինում՝ մարդու արյան պլազմայից պատրաստված սպիտակուցներ և սինթեզվածներ։ Եթե դեղորայք այդ պահին չի լինում, ներարկում են արյան պլազմա, սա նույնպես արդյունավետ է։ Հեմոֆիլիան համարվում է աշխարհի ամենաթանկ հիվանդություններից մեկը, առաջին տասնյակում է։ Ինչպես է կազմակերպվում այս մարդկանց բուժումը Հայաստանում։ Ա տեսակի ժամանակ մակարդելության 8-րդ գործոն ենք ներարկում, Բ տեսակի ժամանակ 9-րդ գործոն ենք ներարկում, գործոնները ստանում են հիվանդները անվճար, պետության հովանու ներքո է գտնվում հեմոֆիլիայով հիվանդների բուժ օգնությունը, այսինքն այդ մակարդելության գործոնները ապահովում է մեզ և պետությունը և հեմոֆիլիայի համաշխարհային ֆեդերացիան։ Ամբողջ աշխարհում ընդունված է, որ հեմոֆիլիայի ծանր և միջին ծանրության տեսակների դեպքում իրականացնեն հեմոֆիլիայի պրոֆիլակտիկա, այսինքն շաբաթը 2 կամ 3 անգամ հիվանդները ստանում են անբավարար գործոնի ներարկումներ։ Մեր պարագայում մենք կանխարգելիչ բուժօգնություն իրականացնում ենք, երբ ունենք բավարար քանակությամբ 8-րդ կամ 9-րդ գործոն։ Հիմնական ապահովածությունը անհապաղ դեպքերի համար է։ Յուրաքանչյուր հիվանդի տարեկան ծախսը պետության վրա նստում է մոտավորապես 12-ից 13,000 դոլարի շրջանակներում։ Յուրաքանչյուր հիվանդի դեղորայքի ձեռքբերման ծախսը, եթե կանխարգելիչն է, փոքրինչ ավելի շատ, որովհետև մեկ դոզան, մեկ դեղաչափը, մեկ սրվակը, երբ որ ստանում են, նստում է մոտավորապես պետության վրա 300-ից 500 դոլար։ Կանխարգելիչ բուժում մեզ մոտ կարողանում են անել միայն երեխաների դեպքում, այն էլ կենտրոնի խնայողությունների հաշվին։ Դա թույլ է տալիս արյան մեջ մշտապես ունենալ մակարդելիության այնքան սպիտակուց, որքան պետք է, ճիշտ այնպես, ինչպես դիաբետի դեպքում մարդիկ ինսուլին կամ այլ դեղեր են ստանում։ Հեմոֆիլիան նույնպես ինչպես դիաբետը կենսակերպ է համարվում, այսինքն վիճակ, որն ուղեկցում է մարդուն ամբողջ կյանքում և անհրաժեշտ է ճիշտ կառավարել այն։ Այստեղ էլ օգնության են գալիս հեմոֆիլիայի աջակցության թիմի մյուս անդամները, հոգեբանը և ռեաբիլիտոլոգը։ Հոգեբանն ասում է, որ երկար աշխատանքի և հետազոտությունների արդյունքում կապ են գտել հեմոֆիլիայի արյունահոսական դրվագների և մարդկանց հոգեբանական վիճակի միջև։ Օրինակ, վախը և ստրեսը մեծացնում են արյունահոսության հավանականությունը, հատկապես այն ժամանակ, երբ մարդը կանխարգելիչ բուժում չի ստանում։ Այս տեսակետից մասնագետները 3 խումբ են առանձնացրել։ Առաջի խումբը փորձել ենք տարանջատել չի կարելի խումբ, որտեղ որ ընդգրկել ենք 0-15 տարեկան երեխաներին, այս խմբում հատկապես ուժեղանում է դիմադրությունը և բերում է այդ դիմադրությանը գերակտիվության, ինչը նաև բերում են կրկին ինքնաբուխ արյունահոսությունների։ Երկրորդ խումբը դա ռիսկային խումբ է, այսպես ինքնակայացման ռիսկային խումբ է, որովհետև 15-ից 25 տարիք, մենք գիտենք հոգեբանության մեջ ինքը համարվում է ճգնաժամային տարիք, որտեղ իդեալական եսի ձևավորում, անատականության դրսևորում է լինում այստեղ, կրկին ունենում են կարունահոսություններ։ Եվ երրորդ խումբը դա զգուշավորության խումբ է, որը որ 25-ից բարձր է, այստեղ տեղի է ունենում արդեն հիվանդության հարմարում, այսքան ադապտացիան գնում է, սակայն այս խմբում և այս տարիքային առանձնատկությունը ավելի հետաքրքիր է, քանզի ուրիշ հոգեբանական խնդիրներ է բերում, կպչուն մտքեր, ինչ-որ, հա, զգուշավորության հետ կապված։ Հոգեբանները աշխատում են հիմնականում կոգնիտիվ թերապիայի մեթոդներով, փորձելով խնդիրները վերլուծել խորքային տարրերով։ Երեխաների դեպքում արդյունավետ են արտ թերապիայի ձևերը նույնպես։ Նախատեսում են ստեղծել նաև ինքնօգնության խումբ, որպիսի հեմոֆիլիա տարիներ շարունակ ունեցողները կիսվեն իրենց փորձով հիվանդությունը նոր հայտնաբերածների հետ։ Հավաքվում են միևնույն խնդիրով մարդիկ, իրենց խնդիրի տագնապ այդ ժամանակ բնականաբար նվազում է, երբ որ միևնույն խնդրի մասին են բոլորը խոսում։ Ամենակարևորը կա վստահության ոլորտ,
Եվ գուցե մեկի օրինակը մյուսի պայքարման տարբերակ լինի եւ կյանքի որակի բարձրացման արդյունքներ ունենանք բավականին։ Հոգեբանական օգնությանը զուգահեռ կենտրոնում կազմակերպում են նաեւ ֆիզիկական օգնության պարապմունքներ։ Տեսակետը, թե հեմոֆիլիա ունեցողների համար վտանգավոր են ֆիզիկական վարժությունները, միֆ է։ Մասնագետներն ասում են, որ դա անհրաժեշտ է, միայն թե ճիշտ պետք է իմանալ վարժությունները եւ ճիշտ կատարել դրանք։ 50%-ի դեպքում դա ուղված է արթրոպատիաների հաղթահարմանը, այսինքն հոդերի շարժունակության պահպանմանը, եւ դա հնարավոր է բուժական մարմնամարզությամբ։ Դրա համար մենք հատուկ գիրք ենք թարգմանել, փոքրիկ բրոշուր, ուղեցույց, որոնք հիվանդները տանում են հիմնականում, եթե փոքրիկ բալիկներ են, մամաները իրենցով զբաղվում են երեխաներին, այստեղ եւ պատկերված է բոլոր փուլերը եւ թարգմանած գործողությունները, ինչպես կարող են կատարել։ Սա կարելի է կատարել ամեն օր։ Իսկ հիմնական տարվա մեջ 4 անգամ ֆակտորի հսկողության տակ, երբ որ նա ընդունում է ֆակտոր, տարվա մեջ 4 անգամ նա 10 կամ 15 օրանոց կուրսեր իրավունք ունի ստանա, որովհետեւ երբ որ անընդհատ շատ դեպքերում իրենք տանը չեն կարողանում անեն, ծուլանում են, բայց փորձը ցույց է տվել, ովքեր որ տանը հաճախակի զբաղվում են, նրանք ավելի քիչ են առնահոսական դեպքեր ունենում։ Ֆիզիկական վարժություններից վախենում են հատկապես ծնողները, մտածելով, որ երեխան կվնասվի եւ կարյունահոսի։ Դրա համար նախ հոգեբանն է նրանց հետ աշխատում, հետո ռեաբիլիտոլոգը սովորեցնում է ինչ անել, երբ եւ ինչպես, եւ դրանից հետո միայն տալիս տնային աշխատանքի հստակ ցուցումներ։ Եվրոպական երկրներում գրեթե բոլոր հիվանդանոցներում ունեն իրենք վերականգնողական հատուկ բաժանմունք եւ անգամ առողջարաններում, որտեղ կան հատուկ բաժիններ հեմոֆիլիա հիվանդների բուժվելու համար, այնտեղ իրենք կատարում են եւ հատուկ լողավազաններում, ինչու լողավազաններում, եթե նույն վարժությունը ցամաքում կատարելը կարող է մի փոքր ցավ առաջացնել, բայց պատկերացրեք լողավազանում ինքը այդ նույն շարժումը ավելի ակտիվ է անում, եւ հոդի ամպլիտուդան շարժողականության ավելի լավ է կատարվում, այդ դեպքում բուժական էֆեկտիվությունը ավելի արագ է լինում։ Դրանից բացի գոյություն ունեն ջրային վաննաներ։ Ջրային վաննաները հատուկ քիմիական եւ ֆիզիկական նյութերի ազդեցության տակ նրանք ավելի լավ են ազդում հոդի ախտահարված հոդերի վրա, եւ չի կարելի նորից չի կարելի վախենալ, որովհետեւ նրանց ջերմաստիճանը շատերին հարց է առաջանում, ինչպես կարելի է ջրային վաննաները հեմոֆիլիա հիվանդների համար, որտեղ հեմոֆիլիա հիվանդները բարձր ջերմաստիճանը հակացուցված է իրենց, բայց ես կարող եմ հավաստիացնել, որ դա հակացուցված չէ, որովհետև այնտեղ երբ որ բրոմի ազդեցությունը ավելի շատ է ջրային վաննաներում, ջրի ջերմաստիճանը 34-ից 36 աստիճան է, եւ դա նպաստում է, որ հոդերում կամ հեմոֆիլիա հիվանդները առնահոսություններ չունենան։ Ընդունված է նաև մերսման մեթոդը հոդերում արյունազեղումները վերացնելու նպատակով, ինչպես նաև էլեկտրաֆորեզը, եթե պացիենտը ունի մկանային ատրոֆիա։ Հայաստանում պաշտոնապես գրանցված է հեմոֆիլիա ունեցող մոտ 300 մարդ, նրանցից 240-ի մոտ հիվանդության A կամ B ձևն է։ Հիմնականում մինչև 78 տարեկան քաղաքացիներ են, գրանցվածներից 46-ը երեխաներ են, մինչև 18 տարեկան։ Հեմոֆիլիայի հայկական ասոցիացիայի եւ նրանց միջազգային գործընկերների շնորհիվ հնարավոր է դարձել այս մարդկանց բուժման կազմակերպումը, բայց լավագույն տարբերակին կանխարգելիչ լիարժեք բուժմանը հասնելու համար դեռ մեծ ճանապարհ կա անցնելու։ Ուշադիր եղեք ձեր եւ ձեր կողքինների առողջության նկատմամբ։ Չնչին թվացող նշանների դեպքում անգամ դիմեք բժշկի։ Վաղ ախտորոշումը չափազանց կարևոր է։ Այսքանը այսօր, կհանդիպենք մեկ շաբաթից։ Հետևեք մեր թողարկումներին նաև YouTube-ում եւ Facebook-ում, եւ ապրեք առողջ։